Ժողովուրդ ջան, բարև բոլորին։ Այսօր բերել եմ ձեզ նոր խաղ։ Հա, միանգամից ասեմ, որ քիչ-քիչ դժվում եմ ես, որովհետև արդեն 10-ից ավել մարդ հարցնում է, ինչ ա եղել, քեզ հիվանդացել ու տենց։ Շնորհակալություն տենց մեծ ուշադրության համար, իրոք չէի սպասում։ Դժվում եմ քիչ-քիչ, ու միանգամից ասնենք խաղերին, չեմ դադարում աշխատել, չեմ դադարում գտնել ձեր համար նոր կայքեր, խաղեր, չգիտեմ, եւ իհարկե ամեն ինչ արժևում է։ Funny Farm հետարքիր ֆերմայա, ով կհիշի, տենց եղել են այս տիպի ֆերմաներ, ուղղակի առանց գումարի, հա, տենց օնլայն ֆերմաներ եղել են ու շատ-շատերը սիրել են այս տիպի խաղեր, դրա համար ներկայացնում եմ այս խաղը, այս կատեգորիայի խաղ իմ ալիքում երևի չի եղել, կամ եթե եղելա շատ-շատ շուտոնից է եղել, տենց ու ցանկանայի ձեզ ներկայացնել ու երևի թե 80%-ին գոնե տենց պիտի որ դուր գա այս խաղը, որովհետև ինքը շատ տենց հետարքիր է, ընդհանուր իր այդ խաղը, հա, ոնց է գնում։ Աշխատում արդեն 17-որ, 700-ից ավել մարդ կաստեր գրանցված, 134,000 ռուբլի ներդրումը կատարվել, 2000 ռուբլի կանխեկացվել է, եկեք մտնենք ակաունտ, և ցույց տամ ձեզ, այս ինֆերմանն է, սենց փոքրիկ կարճացած բիզնեսը, և ստեղ ես ներդրում եմ կատարել 500 ռուբլի, 264 ռուբլի կանխեկացրել եմ արդեն, ունեմ թիմակիցներ արդեն, որ տեսնում եք 48 հոգի առաջի ուրով են, 8 հոգի երկրորդ ուրով են եւ ռեֆերալներից էլ կստացի ունեմ դախոդ արդեն։ Так, այստեղ իմ սկլադն է, այսինքն ինչ մենք ունենք մեր մոտ, կուկուրուզ, չգիտեմ, հավիկեր, հետո ձու եւ այլն եւ այլն։ Ամեն ինչ կա այստեղ։ Ցորեն, գարի, ամեն ինչ։ Ու այստեղ կստացի չեմ կարա հիմա։ Так, իմ մեր ֆերման է, առաջուց տալիս է այտենց, սենց մետ ֆերմա, ու սո, ինքը ոչ մի բանը չի տալի, դուք պետք է ներդրում կատարեք, դա անպայման է, ներդրումը, ներդրումը կարող եք կատարել ֆրիկասայի և փայերի միջոցով, սկսած 10 ռուբլուց ոնցորդ է, 10 ռուբլին դա 10,000 սենց մանետն է, ոսկե մանետները, այսի բալանսն է մեր պակուպ կեքի, որտեղից մենք գնումներ ենք կատարում, իսկ տակինը կանխիկացնելու գումարն է, որը մենք կարող ենք կանխիկացնել։ Եվ մենք առնում ենք ստեղ հավեր, օրինակ հեսա ձու են ինձ բերել, ոնց տեսնում եք 4 հատ հավ ունեմ, ասենց առնում եմ ես, մի հավը արժի 10 ռուբլի եւ իրան կերակրելու համար մեզ պետք է մի հատ տենց հավիկեր, եւ ինքը մեզ բերում է 10 հատ ձու։ 10 հատ ձուա բերում, այդ ձվերը մեզ մոտ հավաքվում են սկլադում և սկլադից արդեն կարող եք ծախել ավտոմատ կերպով հենց կայքի վրա, ու մեկ ձուն այս պայդրությամբ արժի 22 մանետ, հիշեցնեմ, որ 10,000 մանետը դա, ու 1000 մանետը դա 1 ռուբլին է, այսինքն ձեզ պետք է գոնե 50 ձու, որպեսի ունենաք տենց 1 ռուբլի, այսինքն 5 հատ հավ տենց գրուբի ասած պետք է ունենաք, որ գոնե տենց մի ռուբլի աշխատեք։ Իհարկե ֆերման շատ հետարքիր է, կարող եք առնել, այնտեղ ես ինքս քչից եմ սկսել եւ հիմա արդեն ունեմ 4 հատ հավ, ստեղ նաեւ ունեմ սենց դաշտեր, կուկուրուզի եւ ստեղ ծորենի, դրել եմ սենց ինքը իրան ամեն մի ծորենը, օրինակ արժի 5000 մանը, դա 5 ռուբլի է, դուք կարաք նաեւ ստեղ միացնեք, որ ամեն 5 ժամ մեկ ստեղ հավաքվում է այդ ամեն ինչը, իրանք բերում են մեզ այդ ծորենները, մենք հավաքում ենք եւ կարող եք միացնել ավտոմատ կերպով հավաքելը, ինքը ավտոմատ կերպով ոնց որ ռոբոտի միջոցով կհավաքի եւ ձեր սկլադում sense կհավաքվի, ոնց որ իմ մոտ հավաքվում, ուղղակի ամեն հավաքելուց ինքը բարելու է մի հատ կուկուրուզ, օրինակի համար, կամ մի հատ ծորեն։ Եվ իհարկե առել եմ տենց մի հատ կարմավոյ զավոտ, ինքը մեզ բերում է հենց այդ կերերը, հավիկեր, կովիկեր եւ այլն եւ այլն։ Եվ կեր ստանալու համար մեզ պետք են ծորեն եւ կուկուրուզ, օրինակի համար, եթե դուք ուզում եք հավիկեր ստանաք։ Ասեմ, որ ես ցեպիչկայով տենց միացրել եմ իրար, այսինքն ես գնել եմ կուկուրուզ եւ ծորեն, որոնք մեզ ապահովում են այս զավոդը, զավոդը ապահովում է մեզ հավերի կերը, հավերը ապահովում են մեզ ձվով, ձվերը ծախում ենք ու նորից գնում ենք փշենիցա կամ, այսինքն կուկուրուզ կամ ծորեն։
Կուկուրուզ արժի 10000, այսինքն 10 ռուբլի, իսկ ծորենը արժի 5 ռուբլի։ Առաջարկում եմ օրինակի համար 2-ը 1 ու մանեք, որովհետև այստեղ զավոդում մեզ պետք է 10 ծորեն, 10 կուկուրուզ, այսինքն 2-ը 1 ու կարող կանել, այսինքն մի հատ կուկուրուզ, չէ, երկու հատ կուկուրուզ, մի վարկան, մի հատ կուկուրուզ գնեք 2 հատ ծորեն, մի հատ կուկուրուզ 2 հատ ծորեն, եւ այդպես շարունակ։ Ինչքան շատ ունենաք, այնքան ձեր օգուտն է լինելու։ Այստեղ 5-րդ ուրովեն եմ արդեն, ուրովենները ասեմ ինչ են մեզ բերում, այստեղ սխմեք Պրիաբրիստի եւ այստեղ զավոդներն են, ծառեր կան նաեւ, կարող եք գնել եւ իրանք էլ իրենց հաշվին բերում են տենց, օրինակ լիմոն, չգիտեմ, այստեղ կակաո, չգիտեմ, ուլեյ, վիշնյա, խառը տենց, օրինակ խնձոր, խնձորը արժի 50 ռուբլի։ Կստացի արժի գնել դաժա։ Խնձոր, խնձորն էլ հետո ծախել, չգիտեմ ինչքան մեզ գումար կգա, բայց դե շատ հետարքիր ферմա է, ինքը ընդհանուր, եւ այդտեղ իհարկե կան ուրիշ այնպես բաներ, պիկարնիա, չգիտեմ, կաթնային ֆաբրիկա, չգիտեմ, պեսոկի ֆաբրիկա, եւ այլն, կարա գնեք, ես օրինակ գնել եմ էսի 50 ռուբլիով ու մնացածին արդեն առել եմ հավ, այնտեղ կուկուրուզ, ծորեն։ Հիմա տեսնենք ոնց կստացվի, եւ ծվերը կարող եք ծախել ուրիշ մարդկանց վրա իհարկե, որ ատեցել կարող եք գումար վաստակել, եւ նաեւ իհարկե այս ձեր դաժը սենց հավի կերը կարող եք դուք ծախել եւ դրանով աշխատել գումար, օրինակ հարակ դուք մտնենք բիրժա, տեսնենք օրինակ հավի կերը, հիմա տեսնենք հավի կերը ուրա, հավի կերը դաժը հավի կեր չկա, այսինքն դուք կարաք այնց դնեք ու ինքը հաստատ կծախվի, եկեք տեսնենք, հիմա եթե օրինակ կայքը մեզնից իհարկե մտնում ենք սկլադ, կայքը մեզնից եթե պետք է գնի 210-ով, մենք կդնենք օրինակի համար մի հատը 400-ով, երկու անգամ ավել։ Ու դա 4 հատ օրինակ դնենք, սխմենք վիստվից եւ վերջ։ Ահա, հիմա 4 հատ ծախեց, այսինքն ոչ թե ծախեցինք, այլ դրեցինք, որ ծախվի։ Երբ որ մարդկանց պետք է գա, մարդիկ կարող են մտնել այդտեղ բիրժա եւ տեսնեն, որ այդտեղ օրինակ հավի կեր կա 4 հատ, որ մենք ծախում ենք, իրանք կարան վերցնեն եւ իրանք համար տենց օգտագործեն։ Զվերը ես դնում եմ 28 մանետով, այնտեղ նայեցի ես համեմատած ուրիշների հետ, ես ամենաէժանն եմ ծախում եւ հնարավորություն կա նո ավելի շատ ստանալու, այսինքն ոչ թե ավելի շատ ստանալու, այլ ավելի շուտ ծախելու եւ այդպես էլ ավելի շատ կստանանք մեր գումարները։ Օրինակ մարկա 34-ա դրել, 40-41, իսկ ես դրել եմ 28։ Միշտ ծախվում է իմը, ստացի այդտեղ կարող եք տեսնել ваша իստորիա, այդտեղ ես միշտ դնում եմ ու ծախվում է։ Այս օրինակ այսօր դրել եմ, ծախվել է, առավոտ 3 դրել եմ, ծախվել է, ինչ-սա դրել եմ, ծախվել է, սաղ ծախվում է միանգամից իմը, տենց չի մնում։ Հենց որ առաջարկում եմ դրան էլ ուշադրություն դարձնեք ու դրանով էլ կարաք վաստակեք գումար, շատ լավ ձև է, այնտենց տարբերակա, որ դրանով էլ աշխատեք։ Հիմա ցույց տամ կանխիկացման ձևը, ես կփորձեմ կանխիկացնել գումար, մի քանի անգամ կանխիկացրել եմ, շատ հեշտ է այդ ամեն ինչը։ Նախ առաջինը պետք է մտնենք Nastroyki, ստեղ գրեք ձեր դրամապանակները, PR, Yandex.cng-ի Perfect Money չկա հիմա եւ Kiwi։ Գրում եք, սախրանից եք տալի եւ դրանից հետո արդեն կարաք կանխիկացնեք։ 200 ռուբլի կանխիկացնեմ։ Այսա, Payr-ի վրա, ես այստեղ ստուգում եք, որպեսզի ճիշտ լինի, օրինակ Kiwi-ի չեմ գրել, գրածա Newcaz-ը։ Սխմենք VVC 200 ռուբլի կանխիկացման վրա, երբ որ գումարը գա, ես սկրինշոտով կուղարկեմ, կդնեմ իմ Telegram-յան ալիքում, որպեսզի դուք տեսնեք, որ կայքը վճարում է, ասեմ, որ վճարում է, այստեղ նաև մենք ունենք Telegram-յան chat, կարող եք միանալ, շատ ակտիվ chat-ա կստացի դարձել, շնորհակալություն տենց ակտիվության համար։ Եվ իհարկե չմոռանանք մարդկանց մասին, որ դուք կարաք մարդ հրավիրեք, սխում եք այդտեղ պրոմո, link-ը ձեր կոփի եք անում, ուղարկում եք ձեր ընկերներին, հավաքում եք թիմ, եւ թիմով այլ ավելի շատ գումար կարող եք ստանալ։ Եվ նաեւ այդտեղ կա ավմենի ձևը, այսինքն ես ունեմ 55000 ունեմ հիմա, ու որը այտենց հիմա մենք փոխանակենք։ Ավմենիաց ենք տալի, այսինքն դնում ենք պակուպկի վրա, որպեսզի նորից մենք կարողանանք այդտեղ գնել ուրիշ բաներ, օրինակ մի հատ էլ հավ արժի գնել եւ եկ կուկուրուզ գնենք, եկեք 2 հատ կուկուրուզ պլյուս օրինակ փշենիցա,
Pshenitsa karenk nel, tsoren aisinkan, nekik aiskan dnenk. Daje kukuruzi mi hat el vereg dnenk. Ahan, verj. Ծախսեցինք, դրեցինք էլի գործի մեջ, ու այդպես սենց աշխատում ենք գումար, տեսնենք ինչ կստացվի, արդեն համենյատը կանխկասել եմ էլ ավելի շատ, քան ես ներդրում եմ կատարել, որովհետև 500 ռուբլի դրել էի, 264 հանել եմ, պլուս 200 հենց հիմա հանեցի, չգիտեմ երբ գումարս կնստի, բայց համեն դեպս ասեմ, որ խաղը շատ հետաքրքիր է, աշխատում է, շարունակում է իր գործունեությունը, ինձ թվում է այս տիպի կայքերը ավելի երկար կգնան, քան օրինակ մնացած կայքերը. Այստեղ կստացի կարող եք տեսնել, ես երկրորդ հորիզոնականում եմ այստեղ կանխիկացման պահով, ռեֆերալների պահով երրորդ հորիզոնականում եմ, ակտիվնի չկամ հլը դեռ, ամենաակտիվը տենց օլիգա, չգիտեմ, 13-րդ ուրով ենա, ես դեռ 5-րդ ուրով ենա. Երթը վերջ, սենց հետարքիր ֆերմա, ում դուր կգա, դրեք լայքեր, գրանցվեք խաղում, եթե հարցեր կլինեն կամ խնդիրներ կառաջանան, գրեք ինձ, մի մոռացեք, որ չենջով եմ զբաղվում, եթե ձեզ գումար պետք կգա չենջ փոխանակում, ես պատրաստ եմ բոլորիդ օգնելու, գրեք թե Instagram-ով, թե Telegram-ով, հաջողություն եմ ապտում բոլորիդ, միշտ նոր հանդիպում.